Դոնալդ Թրամփի անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնը նոր թափով վերսկսում է Վենեսուելայում իշխանափոխության ծրագիրը։ Պերում նրա գլխավորությամբ հավաքվել են այն երկրների ներկայացուցիչները, որոնք Վաշինգտոնի պահանջով նախագահ են ճանաչել Վենեսուելայի ազգային ժողովի ամերիկամետ նախագահին։ Մենք ուղերձ ենք հղում բոլոր երկրներին, որոնք մտադիր են աշխատել Մադուրոյի հետ, զգույշ եղեք։ Սպիտակ տունը հատուկ հայտարարություն է տարածել Վենեսուելայում իշխանափոխության բոլոր տարբերակները սեղանին են։ Միաժամանակ ամերիկյան լրատվամիջոցին հարցազրույց է տվել դեռ դիմադրող նախագահ Նիկոլաս Մադուրոն ու սենսացիոն հայտարարություն արել։ Ես փաստեր ունեմ, որ իմ դեմ մահափորձը կազմակերպել է Ջոն Բոլթոնը, դիմելու են պատմական նշանակության քննություն կատարելու պահանջով։ Բոլթոնը հանցագործ է, որի ծրագիրը պարզապես ձախողվել է։ Մահափորձը տեղի էր ունեցել անցած տարի, հետո սկսվել էին զանգվածային ցույցեր, փողոց էին դուրս եկել նաև Մադուրոյի կողմնակիցները, բանակը նախագահի դեմ հանելու փորձերը ձախողվել էին ու աղմուկը մարել էր, հիմա ամեն ինչ նորից է սկսվում։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։